2016 թվականի նոյեմբերի 10-ին կառավարությունը քննարկեց կառավարության 2011 թվականի օգոստոսի 11-ի 1156N և կառավարության 2012 թվականի օգոստոսի 23-ի 1082N որոշումների մեջ փոփոխություններ կատարելու մասին որոշման նախագիծը և ընդունեց այն։ Կառավարության համապատասխան որոշման ընդունման վերածվում է քաղաքացիների կողմից երեխայի ծննդյան և քաղաքացու մահվան բժշկական վկայականը ԿԿԱԳ մարմիններ ներկայացնելու պահանջը։ Որոշման համաձայն բժշկական վկայականը պատրաստվում է ծննդկանի անձը հաստատող փաստաթուղթը, ծննդկանի ամուսնացած լինելու դեպքում ամուսնության վկայականը կամ դրա պատճեն, իսկ հայրության որոշման դեպքում հոր անձը հաստատող փաստաթուղթը ներկայացվելուց հետո մեկ աշխատանքային օրվա ընթացքում։ Որոշման համաձայն մահվան մասին բժշկական վկայականը բժշկական հաստատության կողմից պատրաստվում է բժշկական վկայականների միասնական էլեկտրոնային համակարգի միջոցով մահավրա հասնելուց հետո մեկ աշխատանքային օրվա ընթացքում։ Իզատաբժշկական փորձաքննությամբ Herzmann դեպքում մահվան մասին բժշկական վկայականը պատրաստվում է դատաբժշկական փորձաքննություն իրականացրած բժշկական հաստատության կողմից բժշկական վկայականների միասնական էլեկտրոնային համակարգի միջոցով։ Ծննդի, պեինատալ մահվան և մահվան մասին բժշկական վկայական ստանալու համար դիմում ներկայացնելու պահանջը համարվում է կատարված, երբ անձը համապատասխան աշխատողին է տրամադրում դիմում պատրաստելու համար անհրաժեշտ ամբողջ տեղեկատվությունը և ստորագրում բժշկական վկայականների էլեկտրոնային միասնական համակարգի միջոցով պատրաստված դիմումը։ Քաղաքացիական կացության ակտերի գրանցման համապատասխան տարածքային մարմին ներկայացվում է ծննդի, պերինատալ մահվան կամ մահվան մասին բժշկական վկայականի պատրաստումից հետո տրամադրված 12 նշանոց ծածկագիրը, որի միջոցով ԿԿԱԳ-ի տարածքային մարմնի ԿԿԱԳ-ի էլեկտրոնային կառավարման միասնական համակարգում ծննդի, պերինատալ մահվան կամ մահվան մասին բժշկական վկայականը դառնում է հասանելի։ Այն դեպքում, երբ ծննդի, պերինատալ մահվան կամ մահվան մասին բժշկական վկայականները տեխնիկական պատճառներով բժշկական վկայականների միասնական էլեկտրոնային համակարգի միջոցով հնարավոր չէ պատրաստել, բժշկական վկայականները պատրաստվում են թղթային տարբերակով և տվյալները մուտքագրվում են բժշկական վկայականների միասնական էլեկտրոնային համակարգ ոչ ուշ, քան համապատասխան գրանցման կատարումից հետո 5 աշխատանքային օրվա ընթացքում։ Տեղեկացնեմ, որ համակարգն արդեն փորձնական ռեժիմով տեղադրված է Երևան քաղաքի, Շիրակի, Տավուշի, Լոռու մարզերի բժշկական հաստատությունների գերակշիռ մասում։ Ներկայումս համակարգը տեղադրվում է Գեղարքունիքի և Արմավիրի մարզերի բժշկական հաստատություններում, իսկ ամբողջությամբ համակարգը նախատեսվում է տեղադրել շուրջ 400 բժշկական հաստատություններում և գործարկել 2017 թվականի հունվարի 1-ից։